Բոլորին, դուք գտնվում եք Վազգենի YouTube-յան էջում։ Այսօր ես ձեզ մի փոքր վիդեո ցույց կտամ, թե ինչպես աշխատել զավոդում։ Ահա, նախ առաջինը գալում ընկնում ենք քարտեզի վրա, հեսա։ Չէ, ոչ թե ստեղ, ոնց բացատրեմ ձեզ, GPS-ով ման ենք գալում, այնտեղ զավոդ կա, գործ, այնտեղ ենք գնում, գալում ընկնում ենք ու գալում ենք ստեղ, գալում ենք սենց դեղին եռանկյունների մոտ ու կայնում ենք, հետո ցույց ա տալիս կամ 1 կիլոգրամ, կամ է 2 կիլոգրամ, հետո գնում ենք ինչ-որ ռաբոչի մեստ ա, սենց տարբեր տեղեր են լինում, հեսա առաջին դեմքից ցույց տամ, այս ստեղից ցույց տամ, սենց գործ ենք անում, հնարավոր է, որ այսպես գործը չստացվի, վախտեր են լինում, նորից ենք վերցնում ինչ-որ էս եռանկյուններից ու նորից գալում ենք մեր աշխատանքային վայրը ու սկսում ենք աշխատել։ Մենք բան չենք անում, ուղղակի սպասում ենք։ Էլի գործը վատ ստացվեց, չգիտեմ ինչու, արդեն երկրորդ անգամ։ Լավ, մի հատ էլ փորձենք։ Իբր ինչ-որ բան ենք էլի սարքում։ Եվ ով որ այս վիդեոն տենա, կխնդրեմ ուղարկել ձեր ընկերներին, տեսեք, գործը ստացվեց, սենց երաշխիք ենք ստանում ձեր ընկերներին և ցույց տալ։ Բերում ենք այս սենյակ և դնում ենք, վերջ։ Ես նաև զադանիա էի կատարում, այո, զադանիա վերցնում ենք, զադանիան կատարել ենք, մեր նվերը վերցնում ենք, դե չմոռանաք ֆոլով տալ և դնել շատ լայքեր և ուղարկել ձեր ընկերներին, որովհետև մենք պետք է շատանանք։ ԵՒ ով է ուզում ավելի շատ մատրյոշկա վիդեոներ, խոմերում կարող եք գրել։ Ես ավելի շատ կսկսեմ վիդեոներ հանել մատրյոշկայից։ Ցտեսություն։